Հայաստանի Հանրապետության պետական սահմանով թմրամիջոցների ապօրինի տեղափոխման արդյունավետ հակազդելու գործունում առանցքային տեղ է զբաղեցնում մաքսանենգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոնը։ Մաքսանենգների կողմից ամբողջ աշխարհում սկսվել են օգտագործվել մաքսային հսկողությունից թաքցման այնպիսի եղանակներ, որոնց դեպքում թմրամիջոցները հաճախ հնարավոր է լինում հայտնաբերել միայն ծառայողական շների միջոցով։ Նշված դեպքում նույնիսկ այսօրվա զարգացվածության պայմաններում տեխնիկական միջոցները եւ ռենտգեն սարքավորումները հնարավորություն չեն ընձեռում այդ բացահայտումները իրականացնել։ 2019 թվականի ընթացքում շնագիտական կենտրոնի շնավարժ կինոլոգներն իրենց կցված հատուկ մասնագիտացված ծառայողական շների հետ միասին 20 դեպքով հայտնաբերել են առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ, այդ թվում հերոին, ափիոն, մետամֆետամին, մարիխուանա, հաշիշ եւ բուպրենորֆին տեսակի։ Ուզում եմ նշել, որ այս ցուցանիշը, որ մենք ունենք շնագիտական կենտրոնի հետ կապված, աննախադեպ է շնագիտական կենտրոնի պատմության մեջ, եւ նշեմ, որ 2018 թվականի համեմատությամբ մեր շնագիտական կենտրոնների բացահայտումների աճը կազմում է 216%։ Հատկանշական է, որ Պետական Եկամուտների Կոմիտեի Շնագիտական Կենտրոնի եւ Ոստիկանության համագործակցության շրջանակում Երևան քաղաքում իրականացված մի քանի ավտոտնակների խուզարության ժամանակ հայտնաբերվել է նաեւ սնդիկ։ Հաշվի առնելով, որ Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահմանը թմրամիջոցների տեղափոխման ռիսկային գոտի է, Մաքսանենգության դեմ պայքարի վարչության նախաձեռնությամբ 2019 թվականին շնագիտական բաժնի աշխատակիցները մշտապես հերթապահություն են իրականացնում Ագարակ պետական սահմանի անցման կետում։ Իդեպ նշեմ նաև, որ 2019 թվականի ամռանը Մոսկվայում տեղի ունեցած մասնագիտական ծառայողական շների միջև բազմապարտի մրցումներին մեր ծառայողական շունը գրավել է երկրորդ հորիզոնականը։ Ամփոփեմ խոսքս եւ ամփոփելով ցանկանում ընդգծել, որ 2019 թվականի վիճակագրությունը ցույց է տալիս, որ մաքսային ծառայության կողմից հայտնաբերված թմրամիջոցների եւ հոգեմետնյութերի դեպքերի գրեթե կեսը հոստային առաքումների միջոցով ներմուծված դեղամիջոցներն են, որոնց մեջ բավականին մեծ թիվ են կազմում ոչ հանցավոր նպատակներով դեղերի տեղափոխումը նախատեսված տարբեր հիվանդություններով տարապող անձանց համար։ Սակայն, ինչպես բազմիցս մենք նշել ենք, զանգվածային լրատվության միջոցներով օրենսդրությամբ չի թույլատրվում միջազգային հոստային եւ սուրանդակային առաքումներով ֆիզիկական անձանց կողմից դեղերի տեղափոխումը, իսկ այդ դեղերի պարունակության մեջ բնականաբար արդեն հոգեմետ նյութերի կամ թմրամիջոցի առկայությունը հիմք է տալիս սկսելու քրեական վարույթ։ Ուստի նման իրավիճակներից խուսափելու համար ես եւս մեկ անգամ ուզում եմ հորդորել քաղաքացիներին, որպիսի ձեռնպահ մնան առաքումների միջոցով ցանկացած տեսակի դեղամիջոցներ ուղարկելուց եւ ստանալուց։ Մեր կողմից հայտնաբերված թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի դրամային արտահայտությունը ավելի է, քան 1.5 միլիարդ դրամը, այսինքն դոլարով էլ ասեմ, 3 միլիոն դոլարից ավելի ինքը շուկական արժեքով մենք թմրամիջոցներ ենք հայտնաբերել։ Բնականաբար թմրամիջոցները ապարակնքվում են, ուղարկվում է քնչական վարչություն, որտեղ քրեական գործի ավարտից հետո, հատավճրից հետո այդ թմրանյութերը ոչնչացվում են։ Եթե խոսքը վերաբերվում է այլ մաքսանենգության դեպքերին, ես ինչպես իմ խոսքում նշեցի, մենք նաև ունենք 56 մաքսանենգության դեպք 2019 թվականի ընթացքում, որոնցով վարշական վարույթ է սկսվել, այսինքն քրական գործեր չի հարուցվել։ Ես հաշվի առնելով հանրության հետաքրքրությունը ներկայացնեմ նաև այդ դեպքերը։ Այդ 56 դեպքով, այսինքն մաքսային հսկողությունից թաքցման, չհայտարարման եւ ոչ ճշգրիտ տեղեկությունների հայտարարման եղանակով Հայաստանի Հանրապետություն ապօրինի ներմուծված 574 հատ բջջային հեռախոս ենք հայտնաբերել, ավելի քան 5 կիլոգրամ ոսկյա եւ արծաթյա զարդեր, շուրջ 60 կիլոգրամ թմրանյութ եւ հոգեմետ նյութ չպարունակող դեղամիջոց, այսինքն որի մեջ չի եղել հոգեմետ նյութի առկայություն։ Բացի դա, սննդամթեր, հագուստ, ավտոմեքենայի պահեստամասեր եւ այլ ապրանքներ, դրանցով արդեն
սկսվում է վարշական վարույթ, բնականաբար վարշական վարույթի ավարտից հետո քաղաքացիները կարողանում են իրենց ապրանքը ստանալ համապատասխան մաքսային տուրքերը, վճարները կատարելուց հետո, տուշտուգանքները վճարելուց հետո ստանում են 2019 թվականին Վիեննայում ՄԱԿ-ի թմրամիջոցների եւ հանցավորության դեմ պայքարի գրասենյակի կողմից զեկույցը, որի ընթացքում ցավով պետք է նշեմ, որ բացական աճ է գրանցվում ամբողջ աշխարհում։ Ամբողջ աշխարհում 2017 թվականի տվյալների մասին է խոսքը, որովհետեւ այս բնագավառում նման վերլուծությունները որոշակի ժամանակահատված են ենթադրում եւ անդրադարձ է կատարվում 2 տարի հետ, ոնց որ խոսքը վերաբերվում է 17 թվականին, ուրեմն այդ զեկույցի տվյալներով աշխարհում 271 միլիոն մարդ թմրամիջոց է օգտագործում, որը կազմում է 15-ից 64 տարիքային այդ խմբի 5.5%-ը։ Իսկ այդ 271 միլիոնից 35 միլիոնի մոտ արդեն այդ թմրանյութերի հետ կապված լուրջ խանգարումներ կան եւ բուժման կարիք ունեն։ Նաեւ հայտնաբերումների մասով որոշակի թվեր ասեմ, որ 17 թվականին կոկայինի քանակն աճել է արգրաված աշխարհում 13%-ով եւ կազմում է 1275 տոննա, ինչը գրանցված ամենամեծ քանակությունն է։ Տրամադոլի համաշխարհային արգրավման թվերն են շատ աճել։ 10 կիլոգրամից խոսքը վերաբերվում է 2010 թվականին, 13-ին աճը եղել է գրեթե 9 տոննա, իսկ 2017 թվականին արդեն հասել է ռեկորդային մակարդակի 125 տոննա։ Առավել աշխարհում լայն կիրառություն ունեցող թմրամիջոցներից կանաբինոիդները, որը բոլորս գիտենք ինչի մասին է խոսքը, գնահատվում է, որ 17 թվականին աշխարհում այն օգտագործել է 188 միլիոն մարդ։ Ուզենամ նաև մետամֆետամինի մասով ասեմ, որ այն կոնկրետ անհանգստություն է առաջացնում մի քանի տարածաշրջաններում, արևելյան եւ հարավարևելյան Ասիայում արգրաված մետամֆետամինի քանակը 2007-ից 17 թվականների ընթացքում աճել է ավելի քան 8 անգամ, հասնելով 82 տոննայի։ Մաքսանենք ճանապարհով ներկրված ապրանքների հաշվառում գոյություն չունի, հասկանում եք։ Չկա նման հաշվառում, որպեսզի կարողանանք տեսնենք ինչքան է մաքսազերծվել, ըստ դրա օրինակը համացանալեմ ինչքանն է բացահայտվել, բայց ընդհանուր նման համաշխարհային կարծիք կա, որ ապօրինի թմրաշրջանառության մասով աշխարհում 10-ից 15% է բացահայտվում։